Մեծ թվով պաշտոնյաներ խոշոր կանխի գումարներ ու նվիրատվություններ են հայտարարել, ինչը կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Այս մասին հայտնեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ Արամայիս Փաշինյանը 2021 թվականի ամփոփման ասուլիսի ժամանակ։ 2020 թվականի տարեվերջի դրությամբ, օրինակ 15 միլիոն եւ ավել ՀՀ դրամ կամ այլ արժույթով դրան համարժեք դրամ հայտարարագրած պաշտոնատարածված թիվը մոտ 1000 է, հա, այսինքն մոտ 1000 անձ, ընդ որում խոսքը պաշտոնատարած անձ կամ նրանց ընտանիքի անդամների մասին է։ 50 միլիոն դրամ շեմը գերազանցող կանխիկ գումար հայտարարել է մոտ 235 անձ և 100 միլիոնից ավել մոտ 70 անձ։ Հանձնաժողովի անդամն ընդգծեց, որ չնայած կանխիկ գումարների հայտարարագրման միտումը գնում է դեպի նվազմանը, այնուամենայնիվ առաջիկայում հնարավոր է այս հանգամանքով պայմանավորված համալիր ստուգումներ սկսվեն։ Ինչ վերաբերում է փաստացի պաշտոնյաների կողմից տնօրինվող, բայց այլ անձանց անունով գրանցված գույքին, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահը նշեց, նման դեպքերն այսուհետ կուսումնասիրվեն ու կուղարկվեն գլխավոր դատախազություն։ Այսուհետ նաև հայտարարման ենթակա է անձին փաստացի պատկանող նրան կողմից օգտագործվող տնօրինվող գույքը և նշված ընթացակարգի միջոցով արդեն կոնկրետ 90 և ավել անձի կողմից օգտագործվող տնօրինվող գույքը ևս հայտարարման ենթակա է, իսկ արդեն գործիքակազմի տեսանկյունից օրենսդրական փոփոխություններով հանձնաժողովը հնարավորություն ունի դա օպերատիվ ծառայությանը դիմելու միջոցով ստուգել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի աշխատանքը կոռուպցիայի դեմ պայքարի օղակներից մեկն է միայն, արդարադատության նախարարության ներկայացուցիչը Ֆակտոր TV-ի հետ զրույցում վստահեցնում է, ամեն ինչ արվում է կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար մղելու ինստիտուցիոնալ համակարգի ձևավորման և միջազգային պարտավորությունների կատարման համար։ Մեր ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում արդեն իսկ ստեղծվել է հակակոռուպցիոն կոմիտեն, ինստիտուցիոնալ համակարգի ձևավորումը մենք կարող ենք բաժանել 3 տարերի՝ կոռուպցիայի կանխարգելում, կոռուպցիոն հանցագործությունների քննությունը և արդեն դատական քննությունը։ Կոռուպցիայի կանխարգելման հատվածը ոնց որ արդեն իսկ իրացված էր, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ունենք գործող, հիմա նաև հակակոռուպցիոն կոմիտեն, սակայն այդ ինստիտուցիոնալ համակարգը չի կարող ամբողջական համարվել, քանի դեռ չի ստեղծվել հակակոռուպցիոն դատարանը։ Հայաստանի և Եվրամիության միջև ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրում նշվում է, որ կողմերը պետք է լիովին համագործակցեն կոռուպցիայի դեմ պայքարի և արդարադատության իրականացման ոլորտների հաստատությունների արդյունավետ գործունեության շուրջ։ Կողմերը պետք է համագործակցեն կոռուպցիայի կանխարգելման և դրա դեմ պայքարի հարցերով ՄԱԿ-ի 2003 թվականի կոռուպցիայի դեմ կոնվենցիային, Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարի երկրների խմբի ԳՐԵԿՕ-ի և ՏՀԶԿ-ի առաջարկություններին համապատասխան, գույքի հայտարարագրման ոլորտում թափանցիկության ապահովման, խախտումների մասին տեղեկացնող անձանց պաշտպանության և իրավաբանական անձանց վերջնական շահառուների վերաբերյալ տեղեկությունների հրապարակման հարցերով։ Համաձայնագրում հիշատակված Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարի երկրների խումբը, սակայն այս տարվա զեկույցում անբավարար է համարում Հայաստանի իշխանություններին դեռ 5 տարի առաջ ներկայացված առաջարկությունների կատարումը։ Զեկույցում նշվում է, որ առաջարկներն իրագործելու համար Հայաստանի իշխանությունները որոշ սահմանափակ քայլեր են կատարել։ Առաջարկություններից 7-ն իրականացվել են բավարար չափով, մնացած 11-ը մասամբ։ Եվրոպայի խորհրդի հակակոռուպցիոն մարմինը Հայաստանի իշխանություններին 1 տարի ժամանակ է տվել հստակ քայլեր ձեռնարկելու և մինչև մյուս տարվա սեպտեմբերի 30-ը զեկուցելու, թե ինչ է արվել հանձնարարականները կատարելու ուղղությամբ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի փորձագետ Վարուժան Հոգտանյանի կարծիքով, չնայած վերջին տարիներին գրանցված առաջընթացին, կոռուպցիան առայժմ ջախջախված չէ։ Փորձագետը նշում է, միայն ինստիտուցիոնալ համակարգի ձևավորումը բավարար չէ արդյունքի հասնելու համար, քաղաքական կամք և ոչ խտրական մոտեցում է անհրաժեշտ։ Երբ որ դու կոռուպցիայի դեմ պայքարում ես, այնտեղ ծանոթ, բարեկամ չպիտի լինի, որտեղ դա արդեն կոռուպցիա է։ Բոլորը պետք է նստեն, անկախ նրանից, նույնիսկ եթե հարազատ եղբայրն է։ Սա մեկ, երկրորդը ռեսուրսների խնդիր կա։ Դու կարող ես ստեղծել մի հոյակապ կառույց, հետո պարզվի, որ բյուջեում այդքան գումար չկա։ Հոգտանյանի խոսքով շատ երկրներ չունեն այս կառուցակարգերը, բայց այնտեղ կոռուպցիայի դեմ շատ ավելի արդյունավետ են պայքարում։ Օրինակ Գերմանիան, որտեղ այդպիսի կառույցներ չկան, Էստոնիայում շատ թույլ այդպիսի փոքր կառույց է մենակ կանխարգելման, բայց շատ ավելի լավ է այդ գործը արվում, քան թե Հայաստանում, որտեղ այնքան այլ
գործոններ կան քաղաքական կամքի։ Փաստաբան Արաղ Ղազարյանի կարծիքով էլ մեր երկրի համար մասնագիտացված կառույց ստեղծելու անհրաժեշտություն այնուամենայնիվ չկար, կոռուպցիայի դեմ պայքարի առավել արդյունավետ տարբերակը ոչ թե քրեա իրավական, այլ նախական խման մեխանիզմներն են, նշում է փաստաբանը։ Մստեգուս անհամատեղելության մեխանիզմներով։ Ուստի ստեղծելով անհամատեղելության տարբեր կառուցակարգեր պլյուս գոյություն ունեցած քրեական հետապնդման այդ ռեսուրսների համատեղելությամբ կարելի է նշանակալի արդյունքների հասնել։ Բայց ինչև է, եթե ստեղծել է, ուրեմն ստեղծվել է, հիմա մնում է տեսնել, թե որքան արդյունավետ կլինի այդ մարմինը։ Արդարադատության նախարարության ներկայացուցիչի խոսքով արդեն ապրիլ ամսին Հայաստանը կունենա հակակոռուպցիոն մասնագիտացված դատարան։ Այն կքննի կոռուպցիոն գործարքների ապօրինի ճանապարհով ձեռք բերված գույքի բռնականացման հարցերը։ Դատավորները կանցնեն բարևարկության ստուգում։ Բարձրագույն դատական խորհուրդը հայտարարել է, որ արդեն հունվար ամսին նախատեսում է հակակոռուպցիոն մասնագիտացում ունեցող դատավորների մրցույթի առաջին գրավոր փուլի մեկնարկը։ Իսկ սրանով ինչ արդյունք կունենանք կոռուպցիայի դեմ պայքարի հարցում ցույց կտա ժամանակը։